քարոզչության եւ հակաքարոզչության այս կոշտ արգելքը, որը այս օրենքի նախագծով նախատեսվում է, հա, մեր տեսանկյունից բացարձակ հակասում է Սահմանադրության 79-րդ հոդվածին որոշակիության սկզբունքին, որովհետեւ որոշակիության սկզբունքը պահանջում է, որ օրենքով նախատեսված ցանկացած նորմատիվ վարքագիծ պետք է լինի հստակ։ Իսկ ես ձեզ բերեմ օրինակ, ինչու՞մ է անհստակություն։ Օրինակ, երբ որ ձեզ ասում են կուսակցության դեմ քարոզչության բացարձակ արգելք, հա, նախ ժամկետը չի սահմանափակված այս օրենքով։ Չի սահմանափակված, որ ժամկետի մասին է խոսքը գնում։ Գրած է, որը իրականացնում է, որը իրականացնում է, այսինքն երբ, դա հստակ չի։ Եվ երկրորդը պարզ չի, թե ինչ է նշանակում հակաքարոզչություն։ Մենք դրա շատ կոնկրետ օրինակները գիտենք, եւ այդ օրինակն է, որ ըստ էության Կենտրոնական ընտրական հանձնաժողովը փորձել է ներկայացնել մեզ որպես հակաքարոզչություն։ Վաղարշապատի ընտրություններից անմիջապես առաջ, եթե դուք հիշում եք, Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի կողմից իրականացվեց Հովհաննավանք վանքային համալիրի գրավում, բառի բուն իմաստով ուժային գրավում իրականացրեց։ Մենք այդ ուժային գրավման հետ կապված Հայաստանի Հանրապետության դատախազությանը ներկայացրել ենք հաղորդում հանցագործության մասին, եւ այդ հաղորդումը ներկայացնելու ժամանակ բնականաբար ձեզանից ոմանք նույնիսկ այնտեղ երևի ներկա էին, ենթադրաբար մենք ելույթներ ենք ունեցել հիմնավորելով մեր ներկայացրած հաղորդումը հանցագործության մասին։ Եվ անկեղծորեն հավատում ենք, որ դա, այո, հանցագործություն է տեղի ունեցել կամ առերևույթ հանցագործությանը համապատասխանող արարք է տեղի ունեցել։ Հիմա մենք ելույթ ենք ունեցել դրա մասին։ Դա հակաքարոզչություն է Վաղարշապատում ընտրություններին մասնակցող Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուների դեմ։ Մեր կարծիքով բացարձակ հակաքարոզչություն չի։ Հիմա պատկերացրեք, նույն ձևով, եթե ենթադրենք, ես փողոցով գնում եմ եւ Քաղաքացիական պայմանագրի կամ ցանկացած ընտրություններին մասնակցող կուսակցությունից որևէ մեկի որևէ անդամ մոտենում է եւ ինձ վիրավորում է, ես էլ ենթադրենք իրան հակադարձում եմ։ Դա քարոզչություն է, հակաքարոզչություն է, դա ի՞նչ է։ Այսինքն, այստեղ այնքան տարածական եւ առազգական է սահմանված այս գաղափարը, հա, եւ ընդ որում մեկնաբանությունը միայն Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է տա, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքը կարող է որոշել, ձեզ գրանցում է, ձեզ չի գրանցում, եւ բնականաբար ելնելով իր ճաշակից, էլի, ասենք, եթե դուք 5 տարի առաջ որևէ մեկի հասցեին որևէ քննադատական խոսք եք ասել, դա ֆորմալ իմաստով այս օրենքի համար հիմք կարող է հանդիսանալ դիտորդական առաքելություն չգրանցելու։ Սա ուղղակի ես օրինակն եմ բերում, որպեսզի մենք պատկերացնենք, թե օրենքի մեջ ինչ աբսուրդ է իրականում նախատեսված, որը բացարձակ կամայականության առիթ է տալիս։ Հիմա, եթե սա բավական չի, եթե սա բավական չի, օրենքի նախագծի քննարկման ժամանակ օրենքի նախագծի համահեղինակ, իսկ իրականում գլխավոր ջատագով Արուսյակ Ջուլհակյանը, պատգամավորը Քաղաքացիական պայմանագրից, հարկի անհարկի պարբերաբար նշել է մեր կազմակերպության անունը, ավելին, նա նաև ներկայացրել է, որ մեր գործունեությունն է հիմք հանդիսացել այսպիսի հրեշավոր օրենքի նախագիծ Ազգային ժողով լիագումար նիստ բերելու համար։ Մասնավորապես ասելով, որ դեռ Գյումրիից էր, իսկ հետո Վաղարշապատում, եւ այս կազմակերպությունները ստեղծված են մեր կողմից անցկացվող չակերտներով ժողովրդավարական ընտրությունները վարկաբեկելու, դրանց վրա բիծ գցելու համար եւ այլն, եւ այլն։ Գործող վարչախումբը նոր տերմինոլոգիա է որդեգրել Հայաստանի դեմ մղվող հիբրիդային արշավ, հիբրիդային պատերազմ եւ այլն, եւ եթե նախկինում ձեզ պիտակավորում էին որպես նախկին, որպես կոռուպցիոներ, որպես, ենթադրենք, ռուսամետ եւ այլն, հիմա էլ դուք դառնում եք հիբրիդային, այսինքն եթե դուք դրանց ոչ մի պայմանին այլևս չեք բավարարում, բայց շարունակում եք պայքարել իրանց դեմ, ուրեմն դուք դառնում եք Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմի մասնակից։ Եվ ըստ էության, որպեսզի իրանք հաղթող դուրս գան, այսպես ասած, հիբրիդային պատերազմում, իրանք որոշել են բառի բուն իմաստով ոտնատակ տան ժողովրդավարության վերջին մնացորդները երկրում։ Դիտորդական առաքելությունները պետք է հասկանալ, ի վերջո դրանք ընտրությունների օրինականությունը եւ հանրային վերահսկողությունը երաշխավորող կարևորագույն ինստիտուտներ են։ Եվ եթե այս մարդիկ բացարձակ ասիմետրիկ կերպով հայտարարություն են անում, որ մենք սա քննարկել ենք նորմալ դիտորդական առաքելությունների հետ, ակնարկելով, որ ոչ նորմալների հետ, այսինքն որոնք իրանց քաղաքական համոզմունքը չեն կիսում, նրանց հետ դա չեն քննարկել, արդեն դրանով իրանք դիտորդական դաշտը բնականաբար բաժանում են յուրայինների եւ հակառակորդների, հա, արդեն դրանով քաղաքականացնում են հենց այդ նույն դիտորդական դաշտը, հա։ Մենք հիմա մտածում ենք, որ բնականաբար այս օրենքի նախագիծը ոչ միայն հրեշավոր է իր էությամբ, հակաժողովրդական է, այլև մեր սահմանադրական իրավունքներն է ոտնահարում, ինչպես ես արդեն ասացի, խոսքը առաջին հերթին վերաբերվում է Սահմանադրության 77-րդ հոդվածին, որոշակիության սկզբունքին, բայց գուցե նաև այլ կետեր կան Սահմանադրության, որոնք խախտված են, ուստի մեր իրավաբանների հետ մենք հիմա վերլուծում ենք օրենքի նախագիծը, որպեսզի ըստ հնարավորության բողոքարկենք այն Սահմանադրական դատարանում։ Իհարկե մենք բողոքարկող սուբյեկտ չենք, ինչպես հասկանում եք, հա, բայց կան բողոքարկող սուբյեկտներ, ինչպիսին է, օրինակ, Մարդու իրավունքների պաշտպանը, Ազգային ժողովի պատգամավորների 1/5-ը, Հանրապետության նախագահը եւ այլն, եւ մենք գտնենք տարբերակ այդ բողոքարկումը իրականացնելու։ Բայց եթե նույնիսկ մինչեւ ընտրությունները դա տեղի չունենա, մենք համոզված ենք, որ մենք ձև կգտնենք մեր քաղաքացիների քվեն պաշտպանելու։ Եվ ավելին, այս գործող վարչախմբին ուզում ենք ասենք հետեւյալը. եթե դուք փորձեք մեր քաղաքացիների քվեն գողանաք, դա ձեր մոտ չի ստացվելու, միևնույնն է։ Մենք հետամուտ ենք լինելու նրան, որ մեր երկրում ընտրություններով հնարավոր լինի իշխանափոխություն իրականացնել, որպեսզի դուք վերջին ինստիտուտը, որը մնացել է, ընտրությունների ինստիտուտը, դա ըստ էության չչեղարկեք ձեր կողմից ընդունված հրեշավոր օրենքներով, օրենքների նախագծերով եւ դրանով ընձեռնվող վարչական հնարավորություններով։ Մենք բոլորս միասին, նաեւ դուք, հարգելի գործընկերներ եւ հավեր հարգելի ունկնդիրներ, պետք է շահագրգռված լինենք նրանով, որպեսզի մեր երկրում ընտրությունների միջոցով լինի հնարավոր լինի իշխանություն ձևավորել եւ մասնավորապես նաեւ նախկին իշխանությունը փոխել։ Ուստի այդ կարևորագույն ինստիտուտն է, որը դեռևս կա Հայաստանում, ի դեպ ես ձեզ հիշեցնեմ, որ տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակով բազմիցս է այդ ինստիտուտը չարաշահվել։ Բազմաթիվ ընտրված տեղական ինքնակառավարման ավագանու անդամներ եւ համայնքապետեր այս վարչախմբի կողմից ռեպրեսիաների են ենթարկվել։ Մենք դա էլ ենք հիշում։ Դա էլ ենք հիշում, բայց մենք չպետք է թույլ տանք, որպեսզի այս վարչախումբը վերջի, այսպես ասած, բաստիոնը հնարավոր համապետական ընտրությունները իր գործունեությամբ այլասերի եւ դարձնի դրանք բացարձակ անիմաստ։